Ողջույն բոլորին, բարի գալուստ Հայկական խոհանոց։ Բարեկամներ, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք կարտոֆիլով եւ թարմգազարով շատ համեղ յուրահատուկ աղցան։ Չնայած աղցանը պատրաստելիս օգտագործում ենք պարզ հասանելի բաղադրիչներ, այն ստացվում է շատ համեղ եւ նաեւ ունի գեղեցիկ տեսք։ Այդ պատճառով կարելի է պատրաստել նաեւ տոնորերին։ Պատրաստման համար ձեզանից կպահանջվի ընդամենը 30 րոպե, իսկ արդյունքում կունենաք շատ համեղ հագեցնող աղցան։ 180 գրամ ծովախեց գետնի ծողիկներ կտրատում ենք 3-4 մմ հաստությամբ։ Հերիչի խոշոր անցքերով անցենկացնում 1 մեծ թարմ գազար։ Գազար և ծովախեց գետնի ծողիկները լցնում ենք աղցանամանի մեջ և խորանարդների ենք բաժանում նախապես խաշած 3-4 հատ կարտոֆիլ։ Կարտոֆիլը շատ չենք խաշում, որպեսզի խորանարդների բաժանելիս այն չփշրվի եւ աղցան ունենա գեղեցիկ տեսք։ Կարող եք նաեւ թարմ կարտոֆիլը նախապես բաժանել խորանարդների, ապա նոր խաշել, դա էլ շատ լավ տարբերակ է։ Աղցանին թարմություն հաղորդելու համար կմարացնենք նաեւ կես փունջ համեմ, կարող եք օգտագործել նաեւ սամիթ։ Ցանկության դեպքում կարող եք ավելացնել նաեւ կանաչ սոխ։ Կարտոֆիլը եւ կանաչին ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա, կավելացնենք նաեւ 200 գրամ պահածոյացված եգիպտացորեն։ Բարեկամներ, ինչպես տեսնում եք, պետք է ստանան գույներով եւ վիտամիններով հարուստ աղցան։ Վերջում ավելացնում եմ 3 լիքը ճաշի գդալ թթվասեր, այն կարող եք փոխարինել մայոնեզով, ավելացնում եմ սև պղպեղ եւ աղ։ Բաղադրիչները մի լավ խառնելուց հետո աղցանը կարելի է անմիջապես մատուցել։ Այսօր էլ այսպիսի կարտոֆիլով, թարմ գազարով և խեցգետնի ծողիկներով պատրաստվող համեղ աղցանի բաղադրատոմս։ Դուք էլ պատրաստեք այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։